եղանակը փոխում ենք անպամացով եւ առաջին մեր հասցեն է լինելու Շաղափ գյուղը։ Բարև ձեզ, ոտներս խերով ձեր օջախ։ Այսօր հարսիկի ծննդյան օրն է։ Մենք եկել ենք սկսում մայրիկի սերը։ Քեզ շատ սիրող մարդու կողմից է հասցնենք հարսիկին։ Քեզ շատ հարգող, ում նա շատ է սիրում։ Շնորհակալ է, որ դուք կաս։ Երներ վերցնում ենք հարսիկական գեղեցկագույն նրբագեղ տորթը, գնանք շնորհավորենք մեր Լիանա քույրիկի ծննդյան օրը։ Լիանա ջան, ծնունդդ շնորհավոր լինի։ Շնորհակալ է քեզ, որ դու այսքան լավ հարսիկ ես։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերու։ Ընկերներ, արևոտ եղանակը փոխում ենք անպամացով եւ առաջին մեր հասցեն է լինելու Շաղափ գյուղը։ Այսօր մենք ունենք համահայկական օր, որովհետեւ լինելու ենք Արարատի մարզում, Կոտայքում, բարև մեր Շիրակի մարզում, Արագածոտնի մարզում, Հոկտեմբերյանում եւ Երևանում, նաեւ այլ Սաղասի։ Ամբողջ Հայաստանը այսօր մենք ձեզ ֆռալու ենք, ընկերներ։ Ես ու Վարդանը ծաղիկտորթով ուրախ առիթները անպակաս են հայոց աշխարհում։ Իսկ մենք այսօր կփորձենք մաքսիմալ գեղեցիկ տեսանյութեր պատրաստել ձեզ համար, որպեսզի տեսնեք ու բավականություն ստանաք անպայման։ Իսկ այստեղ պարոնայք պարեկները կանգնել են եւ օգնում էին անսարք մեքենայի։ Տեսնում եք, մենակ շտռաֆ չեն գրում։ Ու դա գովելի է։ Երբ որ տեսնում ես նման բաներ, միայն քեզ լավ ես զգում, որովհետեւ հասկանում ես, որ օրենքը քո կողքին է, քո համար է։ Գնացինք։ Քեզ սիրելիս կորցնում եմ քո նայիլին, արի սերին վերջապես։ Ընկերներ, մենք հասանք Շաղափ եւ այսօր Շաղափում մենք եկել ենք սկսում մայրիկի սերը հասցնենք հարսիկին, ում նա շատ է սիրում։ Այսօր հարսիկի ծննդյան օրն է, իսկ մնացած մանրամասները քիչ հետո ես ճշտեմ ու կշարունակենք մեր գեղեցիկ տեղը տեղին անակնկալը։ Աջի վրա, հա, սովետական կանգառ ենք ման գալիս հիմա մենք, Վարդան։ Սավետսկի կանգառ։ Հələ ուրա, ուրա, այս համա ինչ-որ նմանատիպ բան կա։ Հələ մի րոպե, չկա, չէ, էսի տուն ա, չէ։ Սավետսկի, սավետսկի, սովետական։ Հիմա ես արդեն քիչ անց կհասնեմ երկրորդ խանութին, Շաղափի։ Հələ, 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 տենամ, ուր է այդ կանգառը։ Ա, էս ա կանգառը սովետական։ Սեր իմ այս գիշեր անեանանք աշխարհից։ Աջ, աջով գնում ենք։ Կոմբայն էլ կա կայնած։ Երկու հատ արևային ջրատաքացուցիչով երկու հարկանի տուն։ Ահա։ Ա, ես տեսել եմ, բայց մի հատ ջրատաքացուցիչ է։ Երկու հատ պետք է լինի։ Կանաչ գույնի վագոն կա կողը։ Լա, լավ, էդ ուրիշ ջրատաքացուցիչ ենք տեսել, ուրեմն։ Զը փորձենք գտնել մեր։ Հա, բարձրանում եմ։ Հարսիկի անունը։ Էլմիրայի, հա, երկու բանը տեսա, երկու արևային ջրատաքացուցիչ տեսա։ Էլմիրան սկեսուր մայրիկն ա, Լիանան հարսիկը։ Հիմա նստած կոֆե են խմում հարևանությունով բանով։ Սկեսուր մայրիկի կողմից է, էլի։ Ա, հալալա, հալալա։ Լիանա, Էլմիրա։ Էլմիրա սկեսուր մայրիկն ա։ Ես ինձ կասեմ, ախպեր, ես ինչ ա։ Ընկերներ, սա լուրջ թեմա է։ Լավ դե, լավ։ Հարգելիներս, մենք հիմա գտնվում ենք այս կովի մոտ, Շաղափում։ Այս կով չի, արա, ցուլիկ ա։ Ասա ինչի՞ց ջոգին։ Փիս պայել եկանք։ Հիմա, ընկերներ, վերցնում ենք հարսիկական գեղեցկագույն նրբագեղ տորթը, ոչ պակաս էլի գրավիչ սիրուն ծաղիկները ու գնանք շնորհավորենք մեր Լիանա քույրիկի ծննդյան օրը։ Ահա, աքլորները, շունը, որի վեջին չի ուղղակի։ Պա, սկեսուր մայրիկն եկավ, հա? Էլմիրա քույրիկ, այդ դուք եք։ Բա ուր է հարսիկը։ տանն, հա, դե գնանք։ Այստեղով են գնում, հա, սենց։ Գնանք, գնանք։ Չի սպասում, չէ՞ որ անակնկալ է լինելու։ Բայց ինչ հրաշով տղա է։ Չգիտեմ։ Տենց են գնել է մեքենան։ Սպասացեք։ Դուք գնացեք, մենք ձեր հետևից գանք։ Եկա, պապին եկա։ Տեսեք իր բնապատկերը և իհարկե Լիանա, չէ՞։ Բարև ձեզ, ոտներս խերով ձեր օջախ, ոնց եք։ Դե ծափեր տվեք։ Լիանա, Լիանան դու ես։ Լիանա ջան, ծնունդդ շնորհավոր լինի։ Տարի էլ գլորվեց, աչքերը թող փայլեն, ինչպես արևը, ինչպես հիմա, չէ տարբեր։ Հələ տես ինչ սիրուն տորթ ենք բերել քո համար, Լիաննա ջան։ Դու կասկածներ ունես, էս ինչ տորթ ա։ Չէ։ Սիրուն տորթ ա, չէ՞։ Քեզ շատ սիրող մարդու կողմից ա, քեզ շատ հարգող։ Շնորհակալ ա, որ դու կաս։ Այստեղ ես հիմա։ Բայց հանկարծ չասես ամուսնուդ կողմից։ Հա? Չէ, պայմանավորվանք, չէ, չես ասի, հա։ Դե դու երազանք պահի, կարևորը մեծ սիրով արված, առողջ լինես, լավ լինես, բայց ամուսինդ այստեղ ա հիմա։ Այստեղ է։ Չէ։ Բա լավ, ուրեմն ես կտամ ծառի։ Հավատա քեզ, հավատա քեզ։ Ծափերն ուր են, ծափերը։ Ախպեր, արի էլի դու։ Լիանա ջան, վերցրու քո տորթիկը, սե սիրուն, քաղցրությունը։ Հիմա ծաղիկները ես չեմ տալու, մինչև չասես ում կողմից ա։ Լասա։ Բոլորի սրտերը բաց են, հենց քեզ համար այսօր։ Ապրես, չէ, ճիշտ ես ասում։ Սկեսուր մայրիկի, էլի, մամայի։ Մամա, մամայի կողմից ա։ Էս էլ քեզ ծաղիկ։ Դռները բացելու դեռ շատ։ Այսօր է երազանք։ Առողջ լինես, լավ լինես։ Շնորհակալ ա քեզ, որ դու այսքան լավ հարսիկ ես։ Լավ հարսիկ ա, չէ՞։ Մենք շատ։ Չէ, չէ, մենք պետք ա գնանք։ Հələ եկեք հարցեր եմ ուզում տամ, տենակ շատ լավ հարսիկ ես դու։ Հարցեր, եթե հարցեր էլ չտամ էլ գիտեմ, որ շատ լավն ա, չէ՞ որ անակնկալ եք արել։ Դե առողջ լինեք, լավ լինեք, միշտ այսպես սիրված։ Չէ, մենք հիմա գնում ենք Գյումրի։ Հենց մի անգամից մենք պետք ա գնանք Գյումրի, ընկերներ։ Իմ ոչ, արի լե, արի, արի, արի։ Օպպա։ Մի լաց։ Արա, այդ որ տես ձենդ կարել կտրել, ինչ էր լացում, հə? Շատ շնորհակալ եմ։ Հə? Հա? Դու մեզնից վախեցել էիր։ Լավ։ Դե գնացինք, ձեզ լավ օր։ Դուք էլ ապրեք։ Մենք էլ ենք շնորհակալ եւ շնորհակալական շարունակական ճանապարհ ունենք, որ պետք է անցնենք այսօր։ Այսօրվա առաջին մեր գեղեցիկ անակնկալը եղավ։ Մնում է գնանք արդեն երկրորդ գեղեցիկ անակնկալը, չէ՞ Վարդան։ Արի գնանք երկրորդ գեղեցիկ անակնկալը անելու։ Հə? Բարի օր։ Որ ես ուզում ա գա վրես։ Ընդ նայ։ Անակնկալ, անակնկալ։ Լիաննայի ծնունդն է այսօր։ Բա։ Լսկո ոնց է թարս նայում արա։ Ոնց որ ասի ինչ գործ ունեք մեր մոտ։ Կգամ կտամ դուռդ կջարդեմ, բա։ Վերջ, արա աչքիս էս մեր վիդեոն տեսել ա, որ ենք կովի հետ հագել ենք։ Էս ցուլն ա, դերա ընկերն ա երևի, ուզողն ա, ինչն ա։ Թարս է նայում, հələ հիմա էլ է թարս նայում։ Որ զում անես, հետևորդներն կտենա, որ թարս է նայում, հա։ Նտից ոնց է նայում։ Այ քեզ մուննատ։ Հե։ Արա։ Ինչ։ Գնանք, դա։ Ընկերներ, սա Վեդի տանող ճանապարհն է, Տիգրանաշենի բոլորաներով չենք գնացել, եկել ենք մյուս ճանապարհով և այս ճանապարհին տեսեք ինչ հեքիաթային կադրեր ունեցանք։ Հրաշք, շատ գեղեցիկ է ամեն ինչ այս տարածքում։ Եվ բնությունը այստեղ զարմացնում է, որովհետև մի կողմում կիսանապատային է, իսկ Խոսրովի արգելոցը անտառ։ Շատ հետաքրքիր տեղ է, ընկերներ։ Եթե ունենաք ժամանակ, անպայման եկեք ինքներդ տեսեք, շատ գեղեցիկ է, ուղղակի Մասիսն էլ այստեղ շատ սիրուն երևում, ուղղակի հիմա ինչպես նկատում եք, ամպերը փակել են, ասում են այսօր մի նկարեք։ Ընկերներ, մենք ընդհանրապես բնության լեզուն լավ ենք հասկանում եւ հենց այս պահին մենք ուզում ենք ցույց տանք Սիսի լեզուն, թե ինչ լեզվով է հիմա մեզ հետ խոսում, այն կարծես թե ժայթքած լինի, հրաբուխ, ծուխ եւ